Haitni dar ca vor petke gai Khachatryanin vortun, Gurgen Khachatryanin iravapahnere zerphakalen, sakayn pars dar ca vor ait anze parzapes anhetatsel e yev antsel en bavakan shat orer, bats minchev ayjam, minchev oras Gurgen Khachatryana palanavorvats che. Artsyok duk khntir chek tesnum iravapah dashtum, yerp karantini shrjanum, pak yerkri, pak samanli paragayum, anza anhetanum e ayn paragayum, yerp iravapahnere petke nirayin palanavorein. Poker im carticov am hetanat bara, șat histeng motenum, e revite tacne bume, e virava pa marminere, e parta boren, haitna berel, e est, ai spus asta, statarni voroșman, voroșman caiațnen, iar ce hentra haruice, vor aine tacum, e vor calvar datarana. Havanakane vor fi datorane vor ușim ca caia sner calana volman, ai tentat cum pe ce arten virava pa marminere, ai spus asta, ca cinere vreau pahei. Բայց կան թերացումներ, որոնք որ իրենք էլ հենց պետք է շտկեն, եւ ինչ որ բան չեմ կարող ասել, պատճառներ, հետևանքներ եւ այլն եւ այլն, կապաստ որ այս պահին կա դատարանի որոշում, իսկ որոշումը չի իրականանում, որովհետեւ չի հայտնաբերվել տվյալ սուբյեկտը։ Եվ տարօրինակ չէ, փակ սահմանների պարագայում եթե նման իրավիճակ է լինում, ինչեւ այդ ականատես էին լինում, այլ անձանց դեպքում հարուցվում էին քրեական գործեր, հետո պարզվում էր, որ տվյալ անձը երկիրը լքել է, հետախուզում էր հայտարարվում, այս պարագայում էլ երկրի սահմանները փակ էին, տարօրինակ չէ։ Տարօրինակ չի, որովհետև մենք ունենք շատ լուրջ օրենսդրական բաց այս առումով, և այս հարցին անդադար ենք անդրադարձել։ Եվ ես կարծում եմ, որ արդեն տարօրինակ է, որ չեն, այսպես ասած, հանձնարարում մասնագետները ոլորտի, իդեպ ասեմ, ես փոքր գործերի հետ կապված եմ ունեցել նման քննարկումներ հետ ոստիկանության հետ, որ մինչև, այսպես ասած, գործի քննությունը, նախաքննությունը չավարտվի և չհաստատվի անձի գոնե, հա, այսպես ասած, մեղքերի, այսպես փաթեթը չհավաքվի, որևէ բան անել իրավունք չունենք, եւ արդյունքում դուրս է գալիս, որ ինքը այդ ժամանակահատվածում, երբ նախաքննությունը կարող է երկիրը լքել, եւ երբ որ արդեն գալիս է համապատասխան քայլերի ժամանակահատվածը, ստիպված են լինում ուղղակիորեն ընտրել տվյալ անձին, քանի որ երկիրը լքել է, բայց կարծում եմ, որ այս առումով անհրաժեշտություն կա փոխել, իհարկե փոքրիկ փոփոխություն եղավ օրենքում, բայց պետք է մասսայական փոփոխություն լինի մասշտաբային, որ մինչև գործի քննության ավարտը եւ որոշումը իրավունք ունի Հայաստանի Հանրապետության տարածք լքել, այսպիսի օրենք է պետք։ Քննարկել եմ ես եւ իրավաբանների հետ եւ ոստիկանության աշխատակիցների հետ, իրենք էլ են փաստում, որ կա այս խնդիրը, բայց պետք է ուղղակի գտնել այդ կարևոր, այսպես ասած, ձևը եւ փոփոխություն անել։ Եվ նաեւ ինչ եք հիմա ակնկալում իրավապահներից այս եւ այլ գործերի առնչությամբ, արդյոք կոչ ունեք նրանց որպես օրենսդիր, եւ ինչ եք կարծում, պետք են այնտեղ հստակ փոփոխություններ կադրային եւ այլ առումներով, որպեսզի ավելի ճկուն, այլ կարգի աշխատանքի ականատես լինի։ Գիտեք, ես չեմ կարող գնահատել, որակապես իրենք իզորու են աշխատելու թե ոչ, բայց կապաստ, որ կա կամ թերացումներ, կամ անուշադրություն, կամ օրենսդրական բացեր, բայց սա պետք է ուղղակի շտկվի։ Եվ թե ում կողմից կլինի այդ շտկումը, թե ով կհանձնարարի այդ շտկումը, պարտադիր է, որ պետք է շտկվի, որովհետև սա վերաբերում է յուրաքանչյուր քաղաքացին և իրավապահ մարմինների աշխատանքային բացերը յուրաքանչյուրին է առնչվում, եթե անգամ այդ պահին տվյալ սուբյեկտին չի առնչվում, բայց երաշխիքներ չկա, որ մի քանի օր հետո այդ տվյալ սուբյեկտը թեկուզ իրավապահ մարմինների պաշտպանության կարիքը չեն ունենա, և սրա համար պետք է համակարգը շատ առողջ լինի, և ես կարծում եմ, որ գոնե վերջին դեպքերի ընթացքում քայլերը արվում է այդ համակարգի առողջացման առումով։ Դառնալով կրթական ոլորտին, ականատես եղանք, որ օրեր առաջ Բարձրագույն Որակավորման Կոմիտեի ղեկավարը Սմբատ Գոգյանը հրաժարական ներկայացրեց, և նա հրաժարականի տեքստում բավական հետաքրքիր դիտարկումներ էր արել։ Ձեր գնահատականը և դուք ինչ եք կարծում, իսկապես ինչպիսի մասնագետ էր ձեզ նա, արդյոք ոլորտը կորցրեց լավ մասնագետի թե ոչ, և արդյոք խնդիր չեք տեսնում, երբ նման անձին լքում են իրենց պաշտոնը։ Ես այս մասին արդեն երեկել եմ խոսել, այո, Սմբատ Գոգյանը այն որակյալ մասնագետներից է, որ ոլորտը միշտ ունեցել է, ունի
եւ ունենալու է այսպիսի մասնագետների կարիք, որոշումը հենց իրենն է եղել լքելու իր պաշտոնը, բայց ինչու չեմ վախենում, որովհետեւ ճանաչելով գոնե քիչ թե շատ ճանաչելով պարոն Գոգյանին, վստահ եմ, որ ինքը ծում էլ, գիտեք, մինչև էլ այդ պաշտոնի լինելը, հետո էլ պաշտոնից հետո էլ ինքը կծառայի Հայաստանի Հանրապետության կրթությանը եւ գիտությանը եւ իր ուժերի ներածի չափով ամեն ինչ կանի, որ կրթության եւ գիտության բնագավառում մի շարք հարցեր կարգավորվեն եւ լուծվեն նաեւ իր օգնությամբ եւ իր հնարավորություններով։ Իհարկե շատ կուզենամ, որ այս որակյալ կադրերը լինեն նաեւ հենց բուն գործող, այսպես ասած, անձինք, բայց եթե ինչպես ինքներ նշել, որ այդ հաստատությունում լինելու ժամանակ իր աշխատանքային այսպես օգտակար գործակիցը իջել է, ապա շատ ավելի լավ կլինի, որ լինի այնտեղ, որտեղ իրեն երջանիկ կզգա եւ առավելագույն գործի ինպաստ նաեւ կրթության։ Եվ խնդիր չէ, այսինքն երբ լավ մասնագետը լքում է ոլորտը եւ կարծես թե այնտեղ չի տեսնում իրեն, որ կարող է իր աշխատանքով իսկապես հստակ արդյունքներ գրանցել, գուցե դա չի ակնկալվում նրանից, չէ՞ կարծում, որ պետական կառավարման համակարգում իսկապես բացեր խնդիրներ կան, որի արդյունքում էլ կարող են լավ մասնագետները կարող ուժերը լքել պարզապես։ Որպեսզի չշտապեմ եւ գնահատականներ տամ, մենք տեղյակ եք, որ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի, սփյուռքի երիտասարդության հարցերի մշտական հանձնաժողովը հրավիրել է 27-րդ ժամը 12-ին եւ պարոն Գոգյանին եւ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության նախարարի տեղակալ Գրիշա Թանդազյանին քննարկման։ Ունենք շատ հարցեր, որպեսզի հասկանանք, ինչ է տեղի ունեցել, արդյոք այս իրապես կա խնդիրներ, անձնական են այդ խնդիրները, թե գործնական, եւ եթե գործնական խնդիրներ կա, ինչու կա, որ կողմից է սուբյեկտիվ մոտեցումը եւ որ կողմից օբյեկտիվ մոտեցումը, մի շարք հարցեր, հա, այսպես ասած, որպեսզի հասկանանք ու առավել այսպես ամբողջական հանձնաժողովով գնահատականը հետագայում տանք։ Նաև դուրել էին պատտվում, որ իսկապես փոխնախարարը նաև Գոգյանի հետ զրույց է ունեցել եւ դա աշխատանքային այսպես մթնոլորտից դուրս զրույց է եղել պարզաբանումների, այս առումով դուք ունեք տեղեկություններ։ Տեղեկությունը միայն կարդացել եմ 3 հրապարակված հրապարակումից եւ դրանց ավել չունեմ, հետագայում արդեն կարդացի նաեւ պարոն Թամրազյանի հերքումը, պարոն Գոգյանի հաստատումը եւ սա մնում է, որ երկուսին մեկտեղում հասկանալ եւ նաեւ հարց տալ, թե արդյոք եղել է եւ եթե եղել է ինչու, եւ եթե չի եղել, կրկին ինչու։ Այսինքն պարոն Գոգյանի կողմից իհարկե ոչ հստակ հաստատումը, բայց ոչ էլ հերկումը ապացուցում է իր կողմից, հա, այսպես ասած, այն, որ ինքը չի հերկում եւ եղել է։ Իսկ պարոն Թամրազյանը ասում է, որ չի եղել, դրա համար ես կոնե թույլ չեմ տա ինձ գնահատականներ տամ, որովհետև անհրաժեշտությունը կա երկու կողմին լսել միայն մամուլի, այսպես ասած, հրապարակումների վրա, հույս տնելով գնահատելը սխալ է։